Այն կողմից փակել են, այսքանը մնացել է արանքը։ Հիմա դուրս են գալի, այսքանը դուրս է գալիս, էլի եկեք փակեք։ Արանից հետո էլի կգան։ Ժողովուրդ ջան, ստեղից մի քիչ հետ են գնում, այս միջանկյալ հատվածում մնացած մեքենաները դուրս են գալի, էլի ակցիան շարունակում ենք, հետո էլի կխոսանք։ Հիմա դուրս են գալի։ Հովհաննիսյան, կամաց անձնակազմը առաջ է գալի, այս մեքենաներին ազատում ենք արանքից։ Անհամաչափ խնդրում եմ չսահմանափակել այլոց իրավունքները։ Ձեր ակցիան շարունակվում է։ Արեք։ Այսօր ոստիկանության աննախադեպ ուժերի կենտրոնացում չի, աննախադեպ չի, հարգելի լրագրողներ, մենք գնահատում ենք օպերատիվ իրավիճակը, հա, մենք արդեն մի շաբաթ առաջ հայտարարված էր, որ այսօրը լինելու է ակցիա։ Մենք պատրաստված եկել ենք, որ բան։ Տղեկ, առաջ է գալի, մեքենաները հետևով գնում են, այս Պարոն, խնդրում եմ։ Լսի, Սադրիչ բաներ մի արեք։ Մի արեք սադրիչ Ժողովրդին մի հրավիրեք։ Այս մեքենաները մնացել են արանքում, վերևը փակված է, ներքևը փակված է։ Չեն դիմանա։ Այլոց իրավունքները մի ոտնահարեք։ Ես եթե սադրիչ գործողություններ անես, ձեր բերման կենթարկվի։ Արձանագրում, դա ձեր իրավունքն է։ Ես պատրաստ եմ բերման ենթարկվելու։ Հա, չէ, մի րոպե։ Հարգելի լրագրողներ, պարոն Ազիզյանը յուրովի է մեկնաբանում օրենքը, եթե ինքը կփորձի որևէ մեկին այստեղից բերման ենթարկել, կլինի բացառապես անօրինական։ Սիրելի կասակցիներ, փողոցը դուրս չենք գալիս, մենք ունենք պահանջ, իշխանությունները պարտավոր են լսելու մեր պահանջին։ Պարոն Ազիզյան, դուք կարող եք ինձ բերման ենթարկել, որի համար կենթարկվեք պատասխանատվության, ամենայն հարգանքով հայտարարում եմ։ Այսինքն ինչ։ Սիրելի կասակցիներ, այս պահին դուք եք սպառնում բերման ենթարկելով։ Չեմ սպառնում, օրինական ներկայացնում եմ ինչ որ հասանելի է, այս ձեր գործողությունների որ դուք անօրինական եք ներկայացնում։ Սադրանքի մի տարեք ժողովրդին։